1991 թվականին, երբ որ Հայաստանը եւ Ադրբեջանը ընդունվել են անկախ պետությունների համագործակցություն, համագործակցությունն են ստեղծել, հռչակագիր են ստորագրել եւ միջպետական պայմանագիր ապահն ձևավորելու մասին, այնտեղ փոխադարձաբար միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչել են։ Փաշինյանն այս պնդումն անում է տարբեր հարթակներում, չնշելով, որ Հայաստանը 1992 թվականի փետրվարի 18-ին Գերագույն խորհրդի որոշմամբ վավերացրել է 1991 թվականի դեկտեմբերի 8-ին Մինսկում Բելարուսի, Ռուսաստանի եւ Ուկրաինայի կողմից ստորագրված ԱՊՀ ստեղծման մասին համաձայնագիրը, բայց կարևորագույն վերապահումներով։ Հայկական կողմից հատուկ կնդգծվել է, որ կողմերի միմյանց տարածքային ամբողջականության ճանաչում ու հարգում ձևակերպման հետ միաժամանակ լիարժեքորեն ամրագրվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինքնորոշման իրավունքը, ինչպես նաև ԱՊՀ լիարժեք անդամ դառնալու հնարավորությունը ընձեռնվել Լեռնային Ղարաբաղին, որը սահմանված կարգով եւ ժամկետներում արդեն իսկ անցկացրել էր անկախության հանրաքվե։ Այս դրույթներն էլ իրենց հերթին ամրագրված են եղել 1991 թվականի դեկտեմբերի 21-ին ստորագրված Ալմաաթայի արձանագրության 3-րդ պարբերությունում, որը ստորագրել է նաև Ադրբեջանը։ 1990-ից 95 թվականի Հայաստանի Գերագույն խորհրդի պատգամավոր իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնակատար Կիմ Բալայանը պնդում է, չկա որևէ իրավական հիմք Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում թողնելու համար։ Փաշինյանը խեղաթյուրում ու շրջանցում է իրականությունը, խոսելով Ալմաթայի հռչակագրի մասին։ Ես չգիտեմ, թուրքական, ադրբեջանական պատվերները կատարելու համար Նիկոլ Փաշինյանը ինչի է Ալմաթայի պայմանագրի վրա հենվում, բայց բոլոր դեպքերում, եթե նույնիսկ մի մազաչափ այդտեղ հնարավորություն լիներ, շատ վաղուց ադրբեջանցիները դա օգտագործած կլինեին։ Այն, որ մինչև հիմա չեն օգտագործել, նշանակում է Ալմաթայի պայմանագրի վրա հենվել, իրենք հասկացել են, որտեղ ինչ։ Փաշինյանը պնդում է, որ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը տարբեր առիթներով փորձել են Արցախը հանձնել Ադրբեջանին, ու հանձնելու մասին են բանակցել։ Տպավորություն է, թե իշխանությունների բնորոշած նախկինները փորձում էին հանձնել Արցախը, բայց Ադրբեջանը հրաժարվում էր։ 30 տարի բանակցել են բանի, որ ոնց վերադարձնեն, այն մեկ էլ են ասում են 79%-ով։ Լռություն դալիջո։ 100%-ը օկուպացված է։ Մինչդեռ նախկին նախագահների շեշտադրումները միջազգային հարթակներում այսպիսին էին։ Դա միր признаёт территориальную целостность Азербайджана։ Այո, աշխարհը ընդունում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Մենք էլ ենք ընդունում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց կրկնում եմ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կապ չունի Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ։ Բացի Ալմաթայի փաստաթղթում ազգերի ինքնորոշման մասին վերապահման ամրագրումից, Կիմ Բալայանը ևս մեկ հիմք է նշում, որի համաձայն Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Ամենամեծ իրավական հիմքը Ադրբեջանը համարում է իրեն իրավահաջորդը 18-ից 20 թվականի Ադրբեջանի, ասենք նորաստեղծ Ադրբեջանի ինքը իրավահաջորդն է իրեն համարում։ Այն ժամանակ Լեռնային Ղարաբաղը չի եղել Ադրբեջանի կազմում։ Հետևաբար այդ մանիպուլացիաները, որ անում են, պարզապես ամոթ է։ Եվ ուրիշ փաստարկ չեմ բերում։ Եթե այդպիսի հնարավորություն կար, Ալիևի ինչ էր ասում, փակ դռների հետևում ինձ ստիպում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Այսպես Պրահայի քառակոմ հանդիպմամբ սկսված գործընթացը, իբր Հայաստանն ու Ադրբեջանը հաստատելով իրենց հանձնառությունը ՄԱԿ-ի կանոնադրությանը եւ 1991 թվականի Ալմաթայի հռչակագրին, ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը կարող է կասեցվել Հայաստանի ազգային ժողովի եւ ԱՊՀ բարձրագույն մարմինների կողմից, քանզի Փաշինյանը շրջանցել է Գերագույն խորհրդի ընդունած եւ գործող որոշումը։ Անինահապետյան, Տարոն Հանդիլյան, Երկիտ այսօր